հարգելի գործընկերներ, ավարտեցինք հարցի քննարկումը, խնդրում եմ դրություն պահպանել եւ այժմ կանցնենք քվեարկություններին։ Քվեարկության հետ համեցեք պարոն Մինասյան։ Պարոն Մինասյան, որպեսզի շփոթմունքներ չառաջանա, քանի որ մի քանի լրացումներ եւ փոփոխություններ են հարկային օրենսգրքում, խնդրեմ որպեսզի քվեարկությունից առաջ հայտարարեք նաեւ թե որ կոդերով նախագծերն են քվեարկության դրվում կամ 1-2 բնութագրիչ բառեր, որոնք թույլ կտան։ Շատ լավ, ես հիմա կխնդրեմ քարտուղարությունն անել ինձ կոդերն էլ փոխանցի, որ հայտարեմ, խնդիր չկա։ Հարգելի գործընկերներ, ուշադրություն։ Քվեարկության հետ դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Կոդ 004, պարոն Մինասյան։ Քվեարկություն։ Հարգելի գործընկերներ, տեղեկացնեմ, որ պատգամավոր Արթուր Հովանեսյան ծրարով քվեարկություն է թողել եւ կողմ է քվեարկել Սույն նախագծին, հետեւաբար կողմի 59 դեմ 22 ձեռնպաստ 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու հարցը։ Կոդ 006։ Կողմ 57 դեմ 0 ձեռնպահ 23 որոշումն ընդունվել է։ Քվեարկության հետ դրվում կառավարության կողմից ներկայացված անշարժ գույքի գնահատման գործունեության մասին օրենքում փոփոխություն կատարելու մասին եւ կից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը առաջին ընթերցմամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կոդ 005։ Պատգամավոր Արթուր Հովանեսյանը այս քվեարկությանը նույնպես թողել է իր քվեարկությունը կողմ։ Կողմ 58 դեմ 20 ձեռնպահ 4 որոշումն ընդունվել է։ Քվեարկության հետ դրվում կառավարության կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություններ կատարելու մասին օրենքի նախագիծը առաջին ընթերցմամբ ընդունելու մասը հարցը։ Կոդ 007։ Քվեարկություն։ Կողմ 53 դեմ 0 ձեռնպահ 19
խնդրում եմ, տեսեք, ումը չի գրանցվել։ Որոշումն ընդունվել է։ Քվեարկությանը դրվում կառավարության կողմից ներկայացված պետական պաշտոններ և պետական ծառայության պաշտոններ զբաղեցնող անձանց վարչատության մասին օրենքում փոփոխություն և լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը Վարման Կարգով Արծիկ Մինասյան։ Արծիկ Մինասյանի խոսափողը միացում։ Պարոն Ռուբինյան, արգելի գործընկերներ, այն ինչ ներկայացվեց իրականությանը չի համապատասխանում, հատկապես առաջարկների ներկայացման և վերաբերելի հոդվածների տեսակետից։ Երկրորդը, եթե անգամ նման վեճ կար, այդ վեճը պետք է լուծվեր, քննարկվեր և լուծվեր հանձնաժողովում, այլ ոչ թե անակնկալի բերել այստեղ դահլիճում բոլորիս։ Շատ պարզ բան է, մեր խմբակցությունը ձեռնպա է քվեարկում այս նախագծին։ Շնորհակալություն, կարող ենք անցնել քվեարկությանը, քվեարկություն։ Հա, քվեարկել էինք արդեն։ Նորից, նորից, ուշադիր, քվեարկություն։ Կողմ 56, դեմ 1, ձեռնպա 23, որոշում ընդունվել է։ Հարգելի պատգամավորներ, մենք սպառեցինք հերթական նիստեի օրակարգը, բայց ինչպես գիտեք, մենք ունենք այսօր կառավարության հարց ու պատասխան և կհանդիպենք 16:30-ին։ Շնորհակալություն։